Եւ շատերի մոտ հարց էր առաջանում, հա, ինչու է Նիկոլ Փաշինյանը այս քարոզչությանը զարկ տալիս։ Եւ մենք ունեինք տեղեկություններ, որ այո, Նիկոլ Փաշինյանը անձամբ է հրահանգել նման քարոզչություն սկիզբ դնել եւ Մոսկվայից անգամ այդ հրահանգը տվել։ Շատերի մոտ իրականում հարց է առաջանում, լավ, ո՞րն է Նիկոլ Փաշինյանի մոտիվացիան։ Բացի աշխարհաքաղաքական, չգիտեմ, հակառուսականության, տրամաբանության շրջանակներում այդ բացատրություններ գտնելուց, կա մի շատ անձնական բացատրություն, ես կարծում եմ։ Դա Նիկոլ Փաշինյանի պապին, էլի Նիկոլ Փաշինյան անունով, հայրենական մեծ պատերազմի ընթացքում գործունեությանն է վերաբերվում այդ հանգամանքը։ Նիկոլ Փաշինյանի պապը, Նիկոլ Փաշինյան անունով, ըստ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության պաշտոնական աղբյուրների, համագործակցել է թշնամիների հետ, այսինքն ֆաշիստական Գերմանիայի հետ։